Նորմալ երևորյա ես պոլիկլինիկայի չեմ ստացել, որ ասնեմ պոլիկլինիկա անվճար եղերից հասանելի, առ այսօր չեմ ստացել, մի քանի հատ մատերի վրա հաշված անգամ դեր եմ ստացել, հիմա ասնեմ չկա, պետությունը չի ֆինանսավորում, որ մենք դեղեր վերցնենք, ասել են եւ ասում են, 8 ամիս է դեղություն չեմ գնում, պոլիկլինիկա չեմ հաճախում, ինձ իմ մոտիկ բժիշները դեղեր են նշանակում, օգնում են եւ առնում են կամ դեղորյակով օգնում են. Հիմա եթե պոլիկլինիկա ռեցեպտը պետք է տա, թերապևտը, այդ ինչ բժշկական քան հատ մասնակցություն ունի, որ ինքը դեղատում զգալի ասենք, մեկի գլուխնացավում թերապևտը, մեկի թոքերը, մեկի ասենք տարբեր, մի քանի հիվա գանգատներ ունեն։ Այսինքն դու ստիպած ես գնալ տարբեր։ Տարբեր բժիշկերի մոտ պետք է գնաս դու, տարբեր բժիշկերի այդ ոս կլինի։ Դու գնում ես գրխիցավ, ասում ա, չի, ինքը ինչ ա հասկանում, ինքը դիագնոզ ճիշտ պետք ա տա, ու դիագնոզի ոս կարա պոլիկլինիկա հարաբերակի, բժիշկը դիագնոզ տա, որ դրա հիմա վրա համ դիագնոզ տա համեր ռեսեպտերի, այդ ոս ան հասկանելու ա, չէ դա։ Բրիտանկի ինքը առաջյուղակի բժիշկը։ Հանդե իհարկե առաջյուղակի բժիշկը միայն ոչ, նա պետք է ուղարկի նրա մոտ, գնաս ընդեղ մոտ, ես նայի լավ։ Չեն ուղարկի, դես իմ հիվանդ չես գնա այնտեղ։ Չեն ուղարկում, հետազոտությունները չեն ուղարկում, նորմալ հետազոտությունները չեն ուղարկում։ Հետազոտության խնդիրներ ասում, ճիշտ հետազոտությունները չի կատարում, շատ տեղեր։ Չեն աշխատում, կամ չեն ուզում, կամ չեն հասկանում։ Դեղերի խնդիրը։ Դեղերի խնդիրը այն է, որ ես ոչ երես պետք է հիմա ինձ օգնում են դեղերը, կամ ֆինանսապես օգնում են, ես գնում եմ դեղ։ Ես պոլիկլինիկա չեմ աճախում, որովհետև ես ինձից շատ բան գիտեմ, իմ հիվանդը ցավը ես գիտեմ, ոչ թե իրանք։ Հիվանդի իրա ցավը ճիշտ ասեց ընկերը, ավելի լավ մի ես իմ դեղերը խմում եմ, դեքսամետազոն հաճախակի ես սրս խմում եմ, հորմոնային դեղը հասկանում եմ, հա, գիտեմ, խմում եմ դիկլոֆենակ, դիկլոֆենակ, ես որից ես իհարկե իրաց ասեմ, որովհետեւ կրկում կաշակը կը փող պետք է տաս, չէ՞ որ դասերը մեկը։ Դասը դեռ չեք, ռիսկ չեք տեսնում, որ կարող են յուր սխալդար գնարկում։ Երկար տարիներ խմել եմ, սրսվել եմ, ռիսկ չի, բան չի եղել, վնաս չի եղել, հիմա պետք է վնաս տա ինձ։ Օգնելա։ Եթե մի դեղ մի անգամ նշանակեմ, մի անգամ խմելուց հետո մի քիչ փոքրուց մտածա, մարդեն երբեք օգտիտա դրան չի ասում։ Այս դեղաչափ կա, ճիշտ դեղաչափ։ Հասկանալ եք, ճիշտ դեղաչափը, նայեք, բժիշկը, ես ձեզ իրական փաստ ասեմ, բժիշկը, նայեք, ասում ա, ես դեղերից եկել հիվանդ, ասում ա, ես վատանում եմ, ասում ա, լավ, ուրեմն չափը բաժնի մեծացի, այն արդես մարդը վատանում ա, ինքը իր մատի ձորքաշերով տենց բան կարող ա, բայց ինքը հիվանդը երբեք տենց բան չի անի։ Եթե ես մի բանից ինքը մի ավտոմատ ինտերնետով եմ նայում, ես չգիտեմ, ընկերներն են ասում, ես են անում, են են ասում, ի՞նչ տարբերություն ես ասի, որ այդ հիվանդությունը տարելա ու բուժվելա, թե ինչ-որ բժիշկ, որը ոչ մի գաղափար չունի, թե սա ինչ անհատական է։